Հունիսի 22-ին Միացյալ Նահանգների կողմից Իրանի միջուկային օբյեկտները թիրախավորելուց հետո Իրանը սպառնաց փակել Հորմուզի նեղուցը։ Իրանի խորհրդարանը քվեարկեց դրա օգտին, սակայն վերջնական որոշումը Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդին է։ Ինչո՞վ է կարևոր Հորմուզի նեղուցը և դրա փակումը ինչ հետևանքների կարող է հանգեցնել։ Հորմուզի նեղուցը, գտնվելով Իրանի ամենահարավում, Պարսից ծոցը համաշխարհային շուկաներ կապող գլխավոր զարկերակն է։ Պարսից ծոցի արաբական երկրները, ինչպես նաև Իրանը, հենց այդ ճանապարհով են արտահանում իրենց նավթամթերքի մեծագույն մասը։ Ընդունված է կարծել, որ համաշխարհային նավթի առևտրի 20%-ը իրականանում է հենց այդ ճանապարհով, ինչպես նաև հեղուկ գազի զգալի մասը։ Նեղուցի կենսունակությունից է նաև կախված Հնդկաստանի, Չինաստանի, Եվրամիության էներգետիկ անվտանգությունը։ Իրանը Հորմուզի նեղուցով իր նավթամթերքի հիմնական մասը ուղղում է Չինաստան, Պեկինն է նրա հիմնական գնորդը։ Հետևաբար Հորմուզի նեղուցի հնարավոր փակումը բացասաբար կազդի բոլորի, այդ թվում Իրանի վրա։ Նեղուցի հնարավոր փակումով կտրուկ կբարձրանան նավթի, գազի գները։ Այն կարող է հանգեցնել նաև Արևմուտքի դժգոհությանը, ինչը նաև կխորացնի առկա ճգնաժամը։ Նեղուցը փակելու որոշումը կարող է ծանր տրվել Իրանի համար, հաշվի առնելով արաբական երկրների աջակցության կարիքը։ Իրանը Հորմուզի նեղուցը երբևէ չի փակել, անգամ 80-ականներին իրանա-իրաքյան հյուծիչ պատերազմի ժամանակ։ Հետևեք CivilNet-ին և կիմանաք ավելին։